Բարձր ցարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է Երևանից։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել են Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանին։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-965-3321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղել Մարինա Պողոսյանին։ Բայց Տիկի Պողոսյան, շնորհակալ եմ, որ առավոտը մեզ հետ եք դիմավորում մեր տաղավարում։ Ես եմ շնորհակալ և ողջունում եմ մեր Սփյուռքի բոլոր բարեկամներին։ Կարծում եմ նորմալ եկել, տեղ եք հասել, քանի որ այսօր առավոտյան փողոցներ չեն փակվել, այսպես ասած, և խոսենք այն, ինչ կատարվում է Երևանի փողոցներում, ինչ կատարվում է իրավական համակարգում, ձեր գնահատականը լսենք։ Մեր պայքարը մեկ ամիս էլ չի ձգվելու, իսկ բոլոր նրանք, ովքեր իրենց չափանցնում են, ամենասածի համար պատասխան են տալու, սա Իշխան Սաղաթելյանի հայտարարությունն է երեկ Ֆրանսիայի հրապարակում։ Չէ, չեմ լսում, ես ընդհանրապես ոչ ազգային ժողովի նիստերն եմ նայում, ոչ էլ հրապարակին եմ, որովհետև հիմա ստեղծվել է մի իրավիճակ, որ նորից պառակտվում ենք մենք, թե մենք, թե Սփյուռքը, թե հիմա նորից ջրբաժան մցրեցին, Ղարաբաղցիկ եկան, Սփյուռքը կողքից նայում է, չի կարողանում կողմնորոշվի, որովհետև բնականաբար Սփյուռքը հեռվից նայում է, ուզում է երկիր փրկի, բայց այդ նույն Սփյուռքը մեծ մասը չի ապրել ստեղ, չգիտեմ բոլորի նախապատմությունը, այն ինչ որ մենք բոլորս անգիր գիտենք, այսօր ստեղծվել է մի իրավիճակ, մենք ունենք ժողովուրդ, ոչ թե ամբող, այլ ժողովուրդ, ունենք ժողովուրդ, որը ազգային արժեքներ ակերում, որ ունի գաղափարախոսություն, որի սիրտը ցավում է ամեն զոհվածի համար, ամեն սանտիմետր հողի համար, իդեպ այդ նույն ժողովուրդը ոչ մենակ էստեղ է, այդ նույն ժողովուրդը Սփյուռքում է, ես խոսում եմ հետները Ժենի Գրիգորյան, Արաղ Ղազարյան, Արտուր Սահակյան, Գևորգը Չարբախից, և այս մարդիկ օր ու գիշեր չեն քնում, իրականում են գիշերներին էլ խոսում են, բայց հիմա նայեք ինչ է, ու շատ-շատ-շատերը, Ռոզա, այսինքն լիքը մարդիկ կան, որոնց հետ անընդհատ կապի մեջ եմ, ում որ անուններով եմ ճանաչում, այդ բոլորի սիրտը ցավում է, մարդիկ գիշերները լացում են, իրականում լացում են, չեն քնում, որտեղ հասկանում են, որ այս մի կտոր հողը, որ մենք ունենք, որ իրանց բոլորի հայացքը ստեղ է ուղված, ու պետք չի երբեք ասել, դե որ տենց է եկեք ստեղ, այ մարդ ամեն մարդ իրա տեղն ունի, այդ երբ որ փողա պետք կլում, Սփյուռքին ասում են փող ուղարկեք, այս արեք, նեղնենք, ուղարկեք, բայց երբ որ հարց լուծելու ժամանակն է գալիս, սկսում են Սփյուռքին, եկեք ստեղ կանգնեք, ես քանի որ կանգնել են ու մինչ օգուտ տվեցին, որ հիմա մի հատ է Սփյուռքը ընդեղից կա, ու հիմա գիտեք ինչն է ամբողջ իրավիճակը, որ մենք այսօր հայտնվել ենք երկու ուժերի մեջտեղ, մի կողմից տրուսիկով կամերա փակողներն էին, մյուս կողմից Ստեփան Ուրիչի ջինսերով փողոց փագողները, այսինքն տարբերություն բացառապես չկա, որովհետև ես և սա ինչ եմ ասում, որ այդ տահաս շահարկումները Նիկոլի կողմից ես, Քոչարյանի կողմից ես, Սերժի կողմից ես, հակագանքների մեջ միշտ գրում են, որ Մարինա Պողոսյանը եթե ակտիվանում է, նորից Քոչարյանի կողմից գումարները վերցնում, հա, լավ եմ անում, այսօր վերցրեցի, այդ գումարը տվեցի Ջիջի տաքսի, ինձ բերեց, այսինքն այդ գրողը պետքա այն կարգի տահաս լինի, անմակարդակ, որ նույնիսկ մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ տղամարդ չի գտնվել, և ես դա ասում եմ, որ կարողանար թե մարտի 1-ի դատական նիստերին ասեր, ինչ ինքը մտածում էր, թե այս տաղավարում ասեր, և այլ և այլ, և իմ համար Քոչարյանը ընդհանրապես ինքնանպատակ չի, հասկանում, մենք պետքա անձերից վերանանք արդեն, որովհետև դուրս եկա, որ այս վերջի բոլոր տարիները մարդիկ լռում են, ասում են, այ որ հիմա մի բան ասենք, ասենք Քոչարյան, մի բան ասենք, ասենք Սերժի կողմից, մի բան ասենք, ասենք, ինձ համար այս բոլորը մի կողմ են, այն կողմը, որը այսօր ամեն մի քաղաքացու համար չի ստեղծում այս պետությունը, արդարությունը, այն կողմը, որոնց պարագայում զոհված զինվորների ծնողները ընկել են իրավապահ համակարգի դռները, իրանք բոլորը մի կողմ են, որտև այդ նույն զինվորների ծնողները քառորիայի ժամանակ էին փողոցում, մենք Սևազգեստ մայրերին էլ ենք հիշում, նրանց քաշքշում էին այսօր մարդու իրավունքներից խոսող Ֆրանսիայի հրապարակ փագողները, դուք հիշում եք, Բաղրամյան 26-ից քրքաշ էին տանում նույն կարմիր բերետավոր ոստիկանները, նույն Սերժ Սարգսյանի հրահանգով, հիմա այդ նույն մարդիկ դատախազության դռներն են փակում, որտեվ զոհերի քանակը ավել է, բարձրագույն դատական խորհուրդ են գնում են դատարան, ոչ թե իրանք պետք է այսօր գնային արդարություն մուրալու,
Այլ մենք պետք է անգնենք իրանց դռները ներեղություն խնդրելու գլխավոր դատախազով, երկրի բոլոր վարչապետներով, որտեվ մենակ սրա արած ոմ չէր։ Այն մոնումենտի դղյակներն ու թանկսումկաներն ու բոթասները, որ այսօր ժողովուրդ են այդ բոթասով ուզում պահեն, բոթասատերերը, այդ ամբողջը հենց մի թալանի հաշվին ա եղել, այդ ամբողջը բանակի հաշվին ա եղել, բանակի հաշվին, ու դուց 4 տարվա մեջ չի եղել, բանակի հաշվին եղել ա, սուտ խոստումներով եկան իշխանության, որ բոլորին փրտելու ենք, թափելու ենք, չորացնելու ենք, գցելու ենք, թալանը հետ ենք բերելու, թալանը կանգնած ա այսօր Ֆրանսիայի հրապարակում, հիմա ինչ ա նշանակում, այսինքն եթե ես ոչ Քոչարյանի կողմն եմ, իդեպ եթե փող ա տալի, ինչ որ մեկը տեղյակ ա, թող այդ փողերը բերի հասցնի, լիքը լավ նպատակների համար կօգտագործեն։ Դեմա եթե ես գալի խոսում եմ, ձեզ փող են տալի, Մարջան, այդ փողը տվեք, տանենք։ Դա ընդհանմենը տհասություն ա, դա այդ այն անմակարդակ, մենք տհասների ձեռը կրակնենք ընկել։ Ուրեմն մեկը կգրի մեր վարչապետին բան չասես, քո վարչապետն ա, առ գնա ձեր տունը ապրի, իմ վարչապետը չի, իմ վարչապետը զոհված զինվորի ծնողն ա, եղավ, որ մեր երկրի համար ինքը զոհատվե։ Հիմա այսինքն մենք փաստորեն ժողովուրդը, մենք ընդհանրապես 3 միլիոնին մոտ այստեղ կանք ու միլիոններ Սփյուռքում կանք, ուրեմն այս բոլոր միլիոնների ներկայացուցիչը չի կարա 30-20 հազար հոգի մարդ լինի, ով դուրս ա եկել հրապարակ։ Գիտեք ինչ, ես ուզում եմ հասկանալ, այդ նույն կարմիր բերետներն են, չէ՞, որ հյուսիսային պողոտայի կադրերը, եթե Սփյուռքում մեկը մոռացել ա ու ասում ա, ինչի չեք միանում, որտեվ այդ նույն կարմիր բերետը քրքաշ հյուսիսային պողոտան էր մաքրում, տներ կառուցելու, տներն է կառուցվում էին երկրից թալանած, բանակից թալանած, այս զինվորին սպանած փողերով, այդ մեկ։ Սերժ Սարգսյանի օրոք մենք ունեցանք ապրիլյան պատերազմը, այդ նույն մարտի 1-ի բենեֆիցիարը Շառուն Սերժ Սարգսյանն էր, մենք դրա մասին չպետք է մոռանանք, ես ասել եմ, բայց հիմա նայեք ինչ դուրս եկավ, որ ես ամեն ինչից հետո, այո, իրանք այսօր փողոց են դուրս եկել ու ունեն դրա իրավունքը, որովհետև ինչ որ մեկը, այդ տրուսիկով կամերա փագողները ասում են գալու ենք, սոցիալական փաթեթը, կարմիր գծերը վերացնենք, եկան բաց կարմիրը ալ կարմիր ներկեցին, գալու ենք կամերաները վերացնենք, եկան կամերաների քանակը ավելացեց, ես հենց սոցիալական փաթեթն եմ ասում, որ ինձ այդքան չի հետաքրքրել, գալու ենք վարկերը սենց անենք, այն անենք, այն անենք, սրանք գիտեք ռուսերեն լավ բարկա բեզաչոտնիկ են, սրանք անհաշվետ, սրանցից ընդհանրապես ոչ մի չես կարա սրանցից մի բան ուզես, չեմ ուզում ուրիշ բառերով։ Հիմա եկել են, եթե դուք այսօր ասում եք, որ այս մարդիկ, որ Ֆրանսիայի հրապարակում կանգնած են, թալանել են երկիրը ու դրանով եկաք իշխանության, ես ասում եմ աչքը ստենա, բա ի՞նչ եղավ։ Սրանք, որ կանգնած են, այսինքն մանիպուլացիոն խաղեր գնաց, սկզբից ժողովրդին զբաղեցնում էին մարտի 1-ով, ով ինչ ասում էին, մեր ժողովրդը այնքան էր այդ մարտի 1-ից նեղված, որ պատրաստ էին ամեն զրկանք կրելու, բայց մարտի 1-ը բաց էր։ Հիմա որ մարտի 1-ով շոու ծրագիր եղավ, որի հիմնական ճարտարապետը Արթուր Դավթյանն ա եղել, գլխավոր դատախազը, կամ ինքը այն կարգի անձեռն հաս ա եղել, իրավական տգետ, որ հարուցել են քրեական գոյություն չունեցող հոդվածով, կամ սա Համայակ Հակոբյանի ֆոկուսներից էր, Արթուր Դավթյանը գրպանից աղավնիներ էր հանում շպրտում, մինչև մենք աղավնիներին նայում էինք, երկիրը թալանած անձի կույս էին դառնում այս դատավարություններով, հիմա նույնը սահմանադրական բարեփոխումներ ենք անում, որ երկրի համար է փոխում սահմանադրությունը, այսքան երկրից մնացած այսքան երկրի համար, հա, յանի այս սահմանադրություն, ուր մարդը բարձրագույն արժեքա գործում ա, հիմա բարեփոխում եք, ձեր բարեփոխումները չարեփոխում ա, ոստիկանությունը միլիոններով բարեփոխվեց, ինձ թվում ա պրոստը լավ պարապեցին, ասենք 50 պրեսիդանի տեղը 800 արեցին, լցվեցին, հիմա ի՞նչն եք բարեփոխում, շատ լավ ա սահմանադրական բարեփոխումը, բրավո, ծապ տանք, բայց դա լավ ա նորմալ պայմաններում, չէ՞ որ պետություն կոչվածը ամեն քաղաքացու հետ պայմանագիր ա կնքել ապրելու, ես փող եմ տալիս, հարկ եմ տալիս պետություն, որ դու ինձ մատուցես,
արդարադատություն, արդար իրավապահ համակարգ, չէ, ես պայմանագիր եմ կնքեք այդ, բայց ցանկացած պայմանագիր, որ մարդը կնքում է, գործարար մարդը, այնտեղ գոյություն ունի ֆորս մաժոր հասկացություն։ Հիմա մեր պետությունում, քանի որ ֆորս մաժոր էր, այս պայմանագիրը մեր պետության հետ այն որ ընդհանրապես չի գործել, հիմա պետք է գործել ֆորս մաժորի պայմաններում, այսինքն այն մարդիկ, ովքեր հանցագործություն գործեցին պատերազմի դաշտում, էլ երկար բարակ ճլճլալով, սրանք լավ ձևը գիտեն, քրեական գործը հարուցում են ժողովրդի բերանը փակելու համար, ու այդ քրեական գործը քննվում է ծմա։ Ես հիմա հարց եմ տալիս Ֆրանսիայի հրապարակ կանգնածներին և տրուսիկով կամերա փակածներին, բոլորին, իսկ անունները չեմ ուզում տամ, այն կարգի մեջը զզվանք առաջացնում, հարց եմ տալիս իրանց բոլորին, ինչ եղավ հոկտեմբերի 27-ի դատավարությունը, ինչ եղավ ապրիլյան քարորիայի մեղավորները, ինչ եղավ մարտի 1-ը, հիմա որ սա կասեմ, կասեմ, կարևոր չի, գնացեք միացեք, պոլիպեդ լինի, բայց վարչապետ լինի, ինչ ուզում եք, այն ստանում եք, պոլիպեդ եք ուզում, ստանում եք, ավել եք ուզում, ստանում եք, այսինքն այսօր որևէ բան չի հասել իր ավարտին։ Մեր ժողովուրդը այսօր, այսինքն թե վեր կանանք, իրանց ասենք, սրանց էլ ասենք, եկեք Ֆրանսիայի հրապարակ, միացեք, ընդհանուր կանգնեք, այսինքն հիմա հարց ու պատասխանի ժամն է, հարց առաջին, չէ, հարց երկրորդ, հարց առաջին, Ռոբերտ Քոչարյան, ինչի էր դու երկաթգիծը ծախում ռուսներին, հարց առաջին, ինչ էր եղել, ընկեր ջան, why, բոլոր արտասահմանյան ներկայացուների համար ստեղ, Սերժ Սարգսյան, քարորիայից ինչ կա, դուք հիշում եք այն ժամանակ Սամվել Բաբայանի ելույթը և իրա նամակը, տարիներ հետո եղավ են, ինչ որ այդ մարդն ասում էր, հիմա նայք, հիմա եք ասել, ինքը Սամվել Բաբայանից է փոստանում, այսինքն մեր ժողովուրդը այնքան է տահասացել, որ այսօր մենք անունների շուրջ ենք պտտվում, բայց մենք այսօր պետք է պտտվենք մեր հողի, մեր ազգային գաղափարի ու մեր հողը պահելու շուրջ։ Սատանան կխոսա, Գաբրիել հրեշտակը կխոսա, չգիտեմ Պողոսը, մենք դի ասացի հետևից գնանք, ոչ թե անունների հետևից։ Հիմա ես լիքա հարցեր ունեմ հնչեցնելու այդ մեզ բոթաս ուտացնողներին, այդ բոթասները կարելի է լրիվ տեղավորել համապատասխան վայրերում, դուք պատկերացնեք մարդիկ այն կարգի ցինի կանան, որ ժողովրդին են բոթաս ուտացնում, հա, այդ բոթասի շնուրոկներով կարելի է լավ գործողություններ կատարել ուտացնողի հետ, սա ես ինչ է, իսկ իշխանության չեկած Գյումրիում տարեց մարդ են ծեծում, բոթաս են մեզ ուտացնում, կամ աշխարհում, կամ այդ Գելենդ Վագեններով, որ գալի փակում են, այդ Գելենդ Վագենը ինքը փողով առած, հլիմա թող գան այսօր բոլորն աչոտ տան, ուսա չի նշանակում, որ այս սրանք այս ազգային ժողովը զբաղացնողներ, այդ գյոզալ շենքը դրանք չպտի տան, սամակատով եկած ջիպերով հարստացածները, բոլորն իրար հետ, ես հարց ունեմ այսօր, ասում եմ Նիկոլ Փաշինյան, խեր մերժում այդ Սերժին, որ այսօր դարել է իրավապաշտպան ցուցարար, մենում է Ֆրիդըմ Հաուս բան նամակներ գրի, որ իր իրավունքները խախտվում է, դուք հասկանում եք մեզ ձեռ են առնում, դրել են մեզ ձեռ են առնում, և սա ինչ է կատարվում, սա կատարվում է նրա համար, որ պահեն այս իշխանությունը, դրա մասին ասել եմ 2 տարի առաջ, 3 տարի առաջ, որ պահեն այս իշխանությունը, ամնում են ամեն ինչ պահելու համար իշխանությունը, դուք մի քանի անգամ շեշտեցիք Սևազգեստ մայրերին և շեշտեցիք հիմա, հիմա էլ այս պահին նրանց ինչ որտեղ ուղորթում են, և այդ ուղորթումը դուք ինչպես եք գնահատում, ասեմ, տեսանք 3 դատարանում ինչ կատարվում, իրանք նայեք, հիմա ես ասեմ, բնական սա ամենանուրբ թեման է, շատ նուրբ և ցավոտ թեմա է, և այս թեմային իրավունք ունի կպնի այն մարդը, ով որ իզորույա այս թեմային լուծում տան, այսօր մեր երկրում, քանի դեռ մենք ունենք այս փչացած, ուղահայաց կերպով կաշառված դատախազական համակարգը, գիտեք ինչ, դատարանն ինչ, ոչ թե դատարաններին պաշտպանում եմ, այս պարագայում դատարանն ինչ անեմ, դատախազությունը ոնց թուղթը գրում տալիս է, դրի հիմքը լինի մեջը, դատախազությունը ընդեղ նստած է, ասենք Սևազգեստ այսօր այս զոհվածների ծնողների նախ շատ ուշա 22 թիվն ենք հասել, 2 տարի և այդ մարդիկ դեռ 2 տարի առաջ դինային այդ դատախազի տունը շրջափակեին, տունը, չթողնեին նա տնից դուրս գա, մինչև իրանց հարցին լուծում չտա, գիտեք ինչ,
մեծ հաշվով այդքան կարևոր չովա երկրի վարչապետը, որտեղ նա մենեջերա, նա օբյեկտ մենեջերնա, օբյեկտի մենեջերնա, սեփականատերը մենք ենք, մենք ենք փողը տալի մենեջերին, ասում ենք, գիտես ինչ, ղեկավարի կարում ես, մենք ցես նստենք, դու ղեկավարի, դրա հետ միասին պայմանագիրա կնքում քաղաքացին, ասում ենք, պետությունքը այդ պայմանագիրը կնքում, դու լավ դատախազ կունենաս, լավ ԱԱՑ տնօրեն կունենաս, հիմա վարչապետն է չի հասկանում, ենթադրենք, կամ չգիտեմ, բա դատախազ կա, այդ դատախազը ինչի քրեական գործեր չի արուցում, եթե պետի վարչապետը ցուցում տա դատախազին, որ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ քրեական գործ արուցի, ուրեմն դատախազը գոյություն չունի, դա ինքը դառնում է վարչապետին, վարչապետի ածանցյալը, ինքը գոյություն չունի, այսքան տարի գնաց է իրավագիտությունը սովորել համալսարաններում, եղել է քաղաքի դատախազ, դառել է դատախազ, չկա ինքը, բայց քանի որ ամբողջ դատախազական համակարգը քավոր սանիկներով է, ասենք քաղաքի դատախազը իր սանիկն է, սաղ դատախազներն իր սանիկն է, ասենք օրինակ ես էլ նի սրան կտանեի վեհապար, այս դատախազը սաղին կնքում է, սաղին սանիկ է սարկում, դու նա վեհապար, հիմա նայեք այս մարդը պետք է պատասխան տա, այս մարդը առանց այս ծնողների որևէ տեղ գնալու դատախազությունը, դի վաղուց քրեական գործեր հարուցվեր, մեղավորները դառնային 100 տարվա մեռել արդեն, և էլի եմ ասում, ֆորս մաժոր էր, ֆորս մաժորային իրավիճակում կարային գործային այլ օրենքներ, ընդհուպ մինչև տրիբունալ, որ ասես կա, սահմանադրություն ենք բարեփոխում, ում համար եք բարեփոխում, Ադրբեջանի, հա, ճանապարհ ենք սարքում, ում համար, որ նրան կան, հա, շատ լավ է բարեփոխումը, բայց մենք Նիդերլանդներում չենք, Հոլանդիայում չենք ապրում, միացել է այս իրավիճակը, տեսեք ինչ հա կատարվում, հետո սահմանադրությունը գրելուց մա տեսեք 500,000 մնաց ժողովուրդ, կամ 30,000 քառակուսի մետրից 5,000 քառակուսի մետր մնաց, հա, մենք ես ինչ տեսնում եմ, բարեփոխվում ենք, բայց անընդհատ գնում ենք դեպի վատը, ու այսօր Ֆրանսիայի հրապարակում որևէ մեկը, ես դեմ եմ ուժի կիրառմանը, բայց դա ոչ մեկ չբողոքի, որ բիրտ ուժեն կիրառում, չէ, հլի իրանց մեկ-մեկ ոմանց ասում են, վայ կլնի դուք բերվեք, նստվեք ավտոյի մեջ, տանենք ձեզ, բերմանենք, կամ դուք եկեք բերմանվեք, մոռացել են մնացած ժամանակներ իրանց ծնած կարմիր բերետը, ով որ մոռացել է, ով որ հանկարծ ինձ հարց է տալիս, ինչի՞ չէ գնում կանոնում ընդեղ Քոչարյանի կողքը, թող վերցնի հյուսիսային պողոտայի ծեր կանանց քաշքշելու պրոցեսը, ով որ հարցում է ինչի՞ չէ գնում Սերժ Սարգսյանի կողքը, թող վերցնի թե Սևազգեստ մայրերին իմ աչքի առաջ Բաղրամյան 26-ից ոնց էին քրքաշտանում, որ մեկը համար պատասխան տվեցին, ինչի մասին է խոսքը, 6000 հատ հակակոռուպցիոն կառույց ենք ստեղծել, 6000 հատ, հենց առաջ զարդում ես, տենվես հակակոռուպցիոն մարուժնի բուդկա, հակակոռուպցիոն չգիտեմ ինչ, ինչի մասին է խոսքը, ինչի մասին է, ընդհանրապես 20 օր ժամանակը բավարար է, թող գնան իրանց տները, 20 օր մեզ տան, դավթարները հանենք, այսպես նստենք, ասենք, Ռոբերտ Քոչարյան, որտեղից քեզ, էս, կոնգրես, հյուրանոցը, Ռենկո, չգիտեմ, էս բանկը, այն բանկը, մի հատ բեր, Սերժ Սարգսյան, որտեղից քեզ ես, էս ինչ պաշտպանության նախարար, որտեղից քեզ ես, Ազիզ ջան, քեզ է թանգանոց Բոթասը որտեղից, եթե դաժե ծերեթ էլի ես կանգնել, բեր հարկերը մուծի հասկանանք, այսինքն այսքան հակակոռուպցիոն կառույց ենք պահում, այսքան մենք հարկ ենք մուծում մեր աշխատավարձներից, որ մեզ հեքիաթներով կերակրեն, որ քրեական գործ ենք հարուցել, այդ էլ ասեմ, այդ քրեական գործերը հարուցվում են, և դատախազ Արտուր Դավթյանը մի հատ ուրիշ տենց ֆոկուս էլ ա գտել ինքը և իր դատախազները, նոր բան են, այսինքն իրանք այնքան են երկարաձգում, մինչև այդ գործերով վաղեմության ժամկետն ասնի պատասխանատվություն կրելու, Տարոն Մարգարյանը ձեզ օրինակ, ես են չեմ ուզում անուններ տամ, բայց այսօր ոնց կարող է սրանք լինեն այդ այսօրվա իշխանության դեմ, երբ որ այսօրվա իշխանությունը իրանց փայեց, փայփայեց, ոչ մեկին քրեական պատասխանատվության չենթարկեց, ժողովրդին ֆոկուսով մանիպուլացիոն մարտի 1-ի գործը գցեցին մեջտեղ, մանվելին տարան բերեցին
Ավելավեր այդ գեներալն էլ թողային, իրանք դրանից քիչ են լափե բոլորը։ Բա որ գեներալ Մանվել եք տանում, իր այդ քրքաշ պիտի տանեք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, բոլորին վերցնեիք տանեք։ Այսինքն մեզ բոլորիս մանիպուլացիաների ենթարկեցին։ Հիմա այս Ֆրանսիայի հրապարակում կանացներ ինչից են դժգոհ, այդ եմ ուզում հասկան, դժգոհին Նիկոլ Փաշինյանից։ Միգուցե եւ իրականում պետքա դժգոհ լինեն, որ իրանք այսօր ճաղերի հետևում չեն։ Ինձ համար սրանք է պիտի ճաղերի հետևում լինեն, որովհետև այն դևի պատմությունն է, գիտեք չէ, այնց երկար պատմությունն է, չեմ ուզում, որ մի գյուղում դև ա լինում, անընդհատ գնում են այդ դևին սպանելու, հետո որ մարդը ինքնա դև դառնում դևին սպանելու։ Այսինքն հիմա այսօր գնումա պայքար։ Մի մասը ուզում են իրանց թալանածը պահեն, ժողովրդի աչքին էլ սրբադասվեն, ասեն, տեսակ, մենք դուրս եկանք, դուք չեկաք մեզ միանաք։ Ժողովուրդը լավ է հիշում այդ պատկերները։ Այս մի մասն էլ ինչ ունի ժողովուրդը։ Ինչ ունի։ Բայց այս մի մասն էլ իրանց ապագա թալանի տերն են ու այս ներկա։ Գիտեք, այդ ախորժակը ուտելու ժամանակ է գալիս, ուտում ու ուտում են։ Հիմա մեր ժողովուրդներ, որ ասում են, հա թող գոնե այս իշխանությունը լինի, գոնե չեն թալանում։ Իսկ ով ասեց, որ չեն թալանում։ Նույն քաղաքապետի օրոք Հայկ Մարությանի Տարուն Մարկարյանը կերազ էր տենց ուտել, ոնց որ Հայկ Մարությանն ա կերել։ Մենք հաղորդում արեցինք դրանց ամիջապես 3 օր հետո արդեն։ Նայեք, ես ասեմ, ես ընդհանրապես սև թղթի եմ նմանվում, ոնց որ ես հիմա օֆիցիալ հայտարարում եմ, Հայկ Մարությանը այն կարգի ա թալանել մեր քաղաքի բյուջեն, որ Տարունը կարող ա երազ էր։ Բայց ես ասում եմ, հիմա որ սրանք ասում են, հիմա կոռուպցիա չկա, բայց ոչ չկա, որ այդ նույն Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ, որ Էդմոն Մարուկյանի հետ գնում էր հաց բերողին տեսնելու, այսօրվա դրությամբ Չագուջնելա ձեռը, էսելա ձեռը, այն մեխնելա ձեռը կոշիկ խփելու, մի օր ասեց փորձակնությունների ազգային բյուրո, դուք ես ինչ արեցի, կամ դատախազ Արտուր Դավթյան, հաց բերողի մահվան համար ով քրեական պատասխանատվություն կրեց։ Հիմա ես ինչ ա ժողովրդին ուզում են խափեն, այն մեր սփյուռքինը մոլորության մեջ, սփյուռքին այն ասում է, լավ, գոնե սրանք դուրս են եկել։ Այսինքն մենք անդադ վատի ու վատագույնի մեջ ենք ընտրելու, ուրիշ մարդ չկա մեր երկրում։ Այս 4-ը, որ չծնվեին, չծնվեին, ասենք դեղատանը մոտիկա ապրեին, չծնվեին, այսինքն մեր երկիրը կործանված էր, հենց մեր երկրում խնդիրը առաջանում, բերում գցում են Ղարաբաղյան կլան ասվածը, որ ժողովուրդը սկսի ատել Արցախը, որ Արցախը հեշտությամբ տան, չեք նկատել։ Հենց դիմի փաստաթուղթ ստորագրվի, Ռոբիկին ու Սերժիկին հանմեն մեջտեղ, ժողովուրդ հենց դրանց դեմքը տենում է, սկսում է ոչ թե մենակ իրանց ատել, այլ սկսում է մեր Արցախ հողը ու Արցախի ժողովրդին ատել։ Մայիսի 28-ին է պատրաստվում Ստեփանակերտում ակցիաներ իրականացնել այստեղից։ Ես դա ով ա ուզում իրականացնի, այսպես թազա իրավա պաշտպանները մեր հացին էլ վայս կանգնեցին, Սերժը կանե սենց անում, Ռոբերտը սենց անում, լավ, ամոթ չի, աշխարհում կա տենց երկիր, որ այս մարդիկ ախրանայով, թիկնապաներով գան փողոց փագելու, հալավ հետո, եւ տեն մեկ սցենարը նույնն է, Զիբլի ամանը տարան, Զիբլի ամանը բերեցին, այսինքն մենք սրանից դու հետեւություն ունենք, գլխարկները նույնը, ամեն ինչը նույնը, կոչերը նույնը, մենակ անունն է փոխվել, բայց բովանդակությունը չի։ Տիկին Պողոսյան, լսել եք երբևիցե անկախ Հայաստան կոչը այս մեկ։ Ես որ ասեմ, չեմ էլ լսում սրանց, ասեմ, ես ընդհանրապես ազատ անկախ Հայաստան եւ այլն։ Գիտեք, ես ընդհանրապես մի քիչ էգոիստ եմ, ես կարդում եմ շատ լավ գրքեր, նայում եմ լավ ֆիլմեր եւ ուղեղս չեմ ծանրաբեռնում անիմաստ բաներով։ Ես հավատում եմ եւ ես գիտեմ, գիտեք ինչ, այս շիշը, որ ցնցել են, կեղտը խառնվել է իրար, ու այս կեղտը ամեն ձևով ուզում է իշխանություն պահեն բոլորն իրար հետ, Ֆրանսիայի հրապարակ եւ Դեմիրճան փողոցը, իրանք բոլորն ուզում են իշխանություն, իշխանությունը պահեն։ Ես գիտեք ինչ, եթե սրանք դուրս գային եւ ասեն, որ իրանցից որևէ մեկը չի լինելու վարչապետ, որևէ մեկը չի լինելու գլխավոր դատախազ, այլ ինչ որ գաղափար են հնչեցնում, գաղափար եւ ծրագիր, կասեի, հա լավ ջան, դամ կգան ուրիշ մարդիկ, սրանց կդատեն, սրանք ընդհանմենը շատ կոպի լեզվով ասած, իրանք տանում են իրանք չդատվելու բազարը։ Սա իրանք չի դատել, դուք հիմա պատկերացրեք, ենթադրենք, այս հրապարակները դատարկ էր լինում ու իրականում դուրս էր գալիս ժողովրդի ծոցից, չգիտեմ, ինչ-որ մեկը,
ազնիվ մարդ, նա գալու էր, եթե ազնիվա, դա դեր Ռոբերտ Քոչարյանի սեր, այն որ ասում եմ Ռոբերտ Քոչարյան, այն որ ասում եմ այս Արուսը հետնա, իրա թաշախուստով, Սեր Սարգսյան իրա թաշախուստով, Նիկոլ Փաշինյան իրա թաշա, դուք պատկերացնու՞մ եք, ասենք ազնիվ մեկը գա, կես տարի ժամանակա պետք, ընդհանրապես սրանց ունեցվածները սենց նայելով Կանադայում, չգիտեմ, ԱՄՆ-ում, ստեղ ընդեղ սրանց նշանակած դեսպանները եւ այլն, շատ շատ ժամանակ պետք չի, էլի։ Հիմա դուք պատկերացնու՞մ եք այս բոլորի սարսափը, որ ասում են նախկին ներկա չկա, կա իրավահաջորդություն, իրավահաջորդություն, մարդիկ ես տունը գողացել են, ասել են ապեր դու որ գաս, դու գարանտ ես, չէ՞, որ ես տունը մեր ձեռս չեն տանելու, վսյո, ուրիշ բան ստեղ չկա, հասկանում ես, դրա համար ես սրանք գրավում են այդ տեղերը, որ հանգարծում են, մեր ժողովրդի մեջ այնքան լավ երիտասարդներ կան, գրագետ երիտասարդներ կան, մեր ազգը սիրող մարդիկ կան, թող Սփյուռքից է գան մասնակցեն, սահմանադրությունը դի բարեփոխենք նոր, ընդքեր չէ, մինչև դուք այդ սահմանադրությունը բարեփոխեք, կարող է ուրիշ լեզվով գրեք, արդեն հայերեն մի գրեք, որովհետև չկա, մարդը բարձրագույն արժեք, ինչ պիտի բան անեք, բարեփոխեք գրեք, որ մարդը բարձրագույն արժեք չի, հա, մի հատ կոխեք աչքներս, տարեք այդ զոհված զինվորների աչքը կոխեք, ասեք դուք, կամ իրանց հետ թող կերակրեն, ասեն սահմանադրությունը բարեփոխենք հետո նոր, ընդքեր չէ, հոկտեմբերի 27-ից սկսած սահմանադրությունն ենք բարեփոխում, ու ի՞նչն է խնդիրը, ուզում են ստեղ բան բերեն, հա, ներազգային կոնֆլիկտի բերեն, մի հատ է մարտի 1 փողոցներում սարքեն, հա, չէ, չեմ հավատում, ոչ մեկին, ինչին հավատամ, աչքիս տեսածին չհավատամ, ասեմ փոխվում են, հա, բայց եթե իրանք տենց փոխվում են, թող բերեն իրանց թալանածը, գիտեք, հայ ժողովրդի պատմություն ուսումնասիրողները գիտեն, որ ժողովրդի համար միշտ ծայրահեղ վիճակներում, օրհասական վիճակներում, մեր իշխանավորների կանայք, բերել են իրանց մատի եղածները, զարդերը սենց դրել են, օրինակ ես հիմա ուզում եմ մյաց սենց հրապարակում սենց մեծ բան սարքենք, այդ մեկ իրա բոթասները դնի, մեկ իրա պայուսակը դնի, որ մի վաշտ այդ պայուսակով երևի մի վաղթ կապրեր, մեկ իրա ջինսերը հանի դնի, իրանց ոսկեղենները, ես իրանց կհավատամ, եթե ասեն, ըհն, ամբողջ մանումենտի մեր դղյակները այս պահին ծախում ենք, թե կուզ դրսից մարդիկ գան առնեն, ու այդ գումարը դնում ենք, այդ ժամանակ ասում են, վայն լավ է, շատ լավ է, հյուսիսային պողոտայում սարքած բնակարանները, ու ես դրան մի օր անդրադառնալու եմ, որտեվ այդ բնակարանների սեփական անատերերի մեծ մասը մեր ազգից չեն, բացի դրանից մենք մեր ազգից չեն, ես ուզում եմ հասկանամ, կամ ինչ հանշնակում եք, չեմ հասկանում, ինչ վլաստ են ուզում, հայեր ջան, սենց թավշա վլաստ իշխանություն ձերի նկատմամբ, հա, Սերժ Սարգսյան, քո դատախազը մինչև այսօր քո գրբանից հանել դրել ես մեր գլխին դատախազը այն ժամանակ, ինչ մնացր, այսինքն այսօր այնքան իշխանություն ինչքան ունի Սերժ Սարգսյանը, այլ չխոսամ արդարադատության նախարարությունից, տեղից ընդեղից, ինչքան ունի Սերժ Սարգսյանը մեր երկրում, Սկիմիկվա վարչապետը չունի, Ռոբերտ Քոչարյան դատավորների մեծ մասը քո նշանակած դատավորներն է, դրա համար ոնց ուզում եք այտենց անում ենք, այս հիմա սուտի, որ սենց իրանք իրանց քաղ բանտարկյալ են ներկայացնում, բամբա գրեք, մի հատ գրեք այն արտասահմանյան կառույցներին, բայց գրելուց զուգահեռաբար այսենց գից քաշեք, կողքը հյուսիսային պողոտայի կադրերը դրեք, ձեր սարքածների կադրերը դրեք, ձեր առած ավտոների, ես չեմ հիշում, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը Արցախից Գելենդվագենով են եկել, Գելենդվագեններով են եկել Հայաստան, հայերի սիրած բրաբուսներով են եկել Հայաստան, ոտով են եկել, սկի չգիտեմ սեփական ավանակ կամ ձի եղել է, որ նստեն գան, ու այսօր եկել են, մեր հաշվին գողացել են, հիմա այլ ասում են գնացեք կանեք, իսկ սրանք այս ներկաները սամակատոներով եկան ազգային ժողով, բայց հիմա եկեք նայեք ազգային ժողովի մոտ ինչ է կատարվում, գիտեք ինչ, շատ ցավալի է, որ մեզ մտցրեցին արանքը, իրանք իրար հետ կռիվ են տալիս, իրանք իրան շոու ծրագիրն են շարունակում, շոու ծրագիրը, որ պահին, որ այս իշխանության դիրքերը թուլանում է, դուրս են գալիս իրանք, եթե մեկը ինձ հակառակը կապացուցի, ինչ ասեմ։ Տիկին Պողոսյան, դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կփորձենք պատասխանել նաև հեռախոսազանգերին, որոնք շատ են։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք Տաղավար և կփորձենք խոսել նաև հեռախոսով ձեզ հետ։ Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ։ Դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից հոկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-ից 15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան։
Կիլիկիա եւ Կապադովկիա, Կարս, Անիվան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ եւ Մուսալերներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4 օրը միջերկրականի ծովեզերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անի Տուր, դեպի ակունքներ։ Ցամարա Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Ցամարա Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Ցամարա, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, Նորանտապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է իրավապաշտպան Մարինա Պողոսյանը։ Տիկին Պողոսյան, միջև զանգերը ես մի հարց եմ ձեզ ուղղեմ, ամփոփենք այս իրավիճակը եւ անցնենք հարցերի պատասխաններին։ Մենք տեսնում ենք, որ այս դիմադրության շարժման մեջ մարդիկ ընդդիմության ներկայացուցիչներ հիմնականում գալիս են իրենց ընտանիքներով։ Նախ երկու բառ դուրս չեկավ դիմադրության ու ընդդիմության, բայց շարունակենք։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ ում են այն դիմանում, իրանց չդատողին, իրանց սիրողին, իրանց կույս սարկողին, մաքրամաքուրա սարկել, սո պրծել ենք, թալանչի չի եղել նախքին։ Իսկ այդ մասնակցությունները ընտանիքներով, երեխաներով, ընդ որում անչափահասներ են մասնակցում։ Գիտեք, այնքան ասեմ էլի, շոու ծրագիր։ Եթե իրականում ոստիկանական բիրտուժից վախենում են որևէ խելամիտ մարդ իրա փոքր երեխային չի բերի, կամ գիտեք ինչ, անչափասը ինչ գործ ունի հիմա տեղ, երբ մեծերով, ձաձաներով, ծոծաներով, երկու կողմի թալանչիներով հարց են լուծում, այդ գիտեք ինչ, այն որ մեկի տան վրա ենթադրենք սենց գալիս են, հարցակվում են, կնիկը երեխեքի հետ իշրում կանգնում անդե, որ հանգարց ամուսնուն բան չասեն, ես մեկ, ես մեր հայկական տենց ունենք էլի սովորույթներ, կամ այն որ տենց լավ տղեկը մեկ ասում, ես չէի, կնիկը զանգեց, հիմա այս նույն իրավիճակն է, կամ ասենք ընտանիքներով, դե որ իրանց ավտոներով գալիս են թանկ, իրանք ամեն միջոցառումից հետո սովոր են, որ երաշտությունն էլ ապահոված լինի իրանց երկիշներով, են պայծոմք ցիգանամ, տենց իրանց ցիգանսկի տաբրով են գնում, ասենք մարդիկ վեր են կանում ընտանիքներից երկում պարում են, ենթադրենք բա որ ստրիպտիզ պարող լիներ այդ աղջիկը, պիտի վեր կանար այնտեղ իր կեսրարի համար համվեր, ասենք գիտեք, չեմ կարամ ասկամ, իշների վրա են ուրախացել, երկու պարով ուզում են ժողովուրդ պահեն լցնեն ընդեղ, եկել է իշների վրա է երկում պարում, ես մեր զողվածների վրա է երկում պարում, հա, հա, գիտեք, էժան, մանիպուլացիոն բաներ, որ ուղակի իմ ուղեղի մեջ չի տեղավորվում։ Տենց էլի տնեցիկով զանգեր ունենք արդեն, ինչպես խոստացել ենք, փորձենք պատասխանել զանգերին։ Լսում ենք ձեզ եւ կխնդրեմ շատ կարճ ձեր հարցը ձևակերպեք։ Լսում ենք։ Ողջում եմ, հաղորդում եմ ձեզ եւ մեր հույին, մեր անխելացի փաստաբանին, ես ունեմ երկու հաշտամ իրան, ես մեր փաստաբանը միշտ գալիս ասել լավ լավ բաներ ա խոսում, Խնկո ապերը միակ բանաստեղություն է գրել 150 տարի առաջ, մոգնու կատում, որ ուզեցել են կատի վրեն ձանք կախեն։ Ձեր Սարգսյանը գիտեք ինչ ասել, ասել է մեր պատվավոր մեր ցեղը կորչելու է զուր տեղը։ Ես մեր փաստաբանին մի բան եմ առաջարկում, դու պետք է տղամարդ ծնվեիր, ոչ թե կին, որ ես բոլորի մաքեր է։ Հենց հիմա պատասխան կտամ, թե ոնց եմ մաքրում։ Սիբիլանոցի մեջ գցեիր, որ Լավ, շնորհակալ ենք, հաստատ հասկանալի է։ Նախ ասեմ, Ժորժան, ես փաստաբան չեմ, հիմա փաստաբաներ ինձ կխեղդեն, ես իրավապաշտպան եմ, այն ինչ որ վերաբերվում է կին կամ տղամարդ ծնվելուն, գիտեք, առյուծը որցու էկ չի ունենում, այդ ասեմ, եւ հարցին ի պատասխան ասեմ, այս ինչ որ փաստաթղթեր բերել էի, նրա համար էր, որ բերեի ցույց տայի, թե ինչ գեներալնի ու բորկա եմ սկսել դատախազական եւ քնչական համակարգում իրականում, այս բոլորը հարուցված քրեական գործեր են իմ կողմից տրված հաղորդումների իման վրա, հակակոռուպցիոն
կոմիտեում եւ այս շարունակվելու է, բայց մենք երևի սրան մի հատ առանձին հաղորդում նվիրենք, ուղղակի մեր հարգելի զանգողին եմ ուզում ասեմ, որ ոչ մենակ ես խոսում եմ, դուք ստեղիմ խոսալն եք տեսնում, բայց այս խոսալու հետո գնումա զուգահեռ չէ, հիմնական աշխատանքը գնումա այս պիղծերին, ասենք, նայեք այս երեք հատը մենակ մեր իրար հետ խոսալուց հետո է, քրեական գործեր, որ հարուցվել է, եւ հետամուտ եմ լինելու, եւ ես խոսք եմ տալիս, խոսք եմ տալիս, ես ներկա եմ լինելու մի օր Արտուր Դավթյանի դատին, դատախազ, գլխավոր դատախազ, ներկա եմ լինելու նրա սանիկ, ունիսկի ազգանունը չգիտեմ, քաղաքի դատախազնա, անունը գիտեմ, Սևակ, որի մասին ես փաստաթղթերն էի բերել, որ ցույց տամ, թե սա ով է եւ ինչ մարդկանցից ինչեր են տարել, ուզում եմ ասեմ, նես չի, որ մենակ խոսում ենք, եւ այն չի, որ Սովետաշեն չէ աղբանոցը, բայց Վարդաշեն ճաղերի հետեւը իրանց իսկական տեղնը հայտնվելու։ Փորձենք մի զանգը, լսում ենք ձեզ, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, հարգելի հեռուստադիտող, խնդրում եմ մեզ հետ խոսեք հեռախոսով, հեռուստացույցի ձայնը իջեցրեք, որտեղ ձայնային ժամանակային տարբերություն է երևում, հիմա այս պահի դրությամբ զանգը չուն, հա, հիմա ունենք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ես երկու հարց էի ուզում տալ Տիգին Պողոսյանին, բայց ճիշտը որ ասեմ, ես փորձեցի հաշվել, թե նա քանի անգամ տվեց Քոչարյանի անունը, Սերժյանը, հետո արդեն մոռացա հաշիվը, այսինքն ստացվում է, որ Տիգին Պողոսյանը փոխանակ լուրջ բաներից խոսա։ Չէ, ես չեմ ուզում, մենք այլ ուրիշ զանգ ունենք, ես չեմ նեղվում, եթե մի րոպե, ուրեմն ես հիմա պատասխանեմ, ես Տիգին Պողոսյան, ես ինչու եմ անջատում այս զանգը, այս մեր հեռուստադիտողը ամեն անգամ զանգահարում է եւ միայն ձեր պարարվանքը, ուրեմն եթե ինչ-որ մեկը գտնում է, որ անլուրջ է, 30 տարի, չէ, մի վարկյան, Սերժից ու Քոչարյանից խոսել է, ուրեմն իրան ասեմ, ես ամենալուրջ քաղաքացուն, որ երևի թե Սփյուռքի ձեր զանգում, թողա ես իրա ձեռքը մի հատ սենց մոնումենտով բարձանանք, մի հատ մանգանք, մի հատ Վագնի թաղամասով մանգանք, մի հատ տեսնենք, թե բանակից ինչքան փող է տարած ու լափած, տարած ու լափած, այդ դրանք դի ջորիներով մանգային, ու եթե ես հիմա Սերժ Սարգսյանին ու Քոչարյանին, նույն Նիկոլ Փաշինյանին էլ, եթե սրանք ուզում են ինչ-որ պրովոկացիա անեն, 600 անգամ ասեցի, բայց իմ խոսքը բանական մարդու համար է, ոչ թե անբանական մարդկանց համար, այսինքն լուրջը ո՞րն է, այն, որ այսօր համակարգը փորձում ենք մաքրել հաղորդումներով, լուրջ չի, այն, որ 19 թվին 21 օր դատախազության դուռը փակել ենք, իր համար լուրջ չէր, այն, որ ես չեմ կարողացել գլխավոր դատախազի հրաժարականը, դրա տերը Նիկոլ Փաշինյանն է, Իրանից պիտի հարցնենք, ես ինձնից հասանելիքը արել եմ ի տարբերություն Իրան, այն, որ մարտի 1-ին Ռոբերտ Քոչարյանի դեմքին ասել եմ, այն, ինչ որ ոչ ինքը, ոչ իր տնեցիկ, ոչ լիքը տղամարդ ու լիքը մարդ, կին, մարդ, չգիտեմ, բոլոր սերերի չեն կարողացել, ու ես չեմ ասել այդ ոչ PR-ի համար, ոչ լայքի համար, իսկ դրա համար որևէ մեկը չի վարձատրում, այնպես որ եթե ինքը լուրջ ծրագիր ունի, խնդրենք մյուս հաղորդմանը իր լուրջ ծրագիրը թղթի վրա գրած թող ուղարկի Մարինա Պողոսյանին Facebook-ի էջին, կհնչեցնենք, գիտեք ինչ, այն ոչ մի բան չանող մարդիկ միշտ քննադատում են, ես սիրով կլսեի, դու կան։ Չէ, ես շարունակությունը չարեցի, որտեղ արդեն գիտեմ շարունակություն ինչ է լինելու։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարի ձեզ։ Ողջունում եմ ձեզ, Տիգին Պողոսյան։ Շնորհակալ եմ։ Տիգին Պողոսյան, այս խճճված քաոսը ո՞մ է ծերտալիս, Մոսկվային, Ադրբեջանին, Թուրքիային։ Եվ պատասխանը դուք եք հիշեցեք։ Նայեք ասեմ, շնորհակալ եմ, ուրեմն ես կարող եմ երկու մասի բաժանել, ում չի ձեռք տալիս այս քաոսը, այս քաոսը ձեռք չի տալիս մեր երկիրը սիրողներին, իրական հայրենասերներին, ու որևէ մեկը հանգած չփորձի ասի, որ մենք հայրենասերներ չունենք, որովհետև այն կամավորների մեծ բանակը, որ վազեց երկիր պաշտպանելու, որոնց թվում նաև իմ տղան էլ ա եղել, արդեն դա ցուցանիշ է, թե մենք ինչքան լավ սերունդ ունենք ու ինչքան շատ հայրենասեր մարդիկ ունենք, այ այս շոու ծրագիրը էժանագին
ու նույն սցենարով գրված շոու ծրագիրը ձերք է տալիս այն մարդկանց, որոնք 30 տարի երկիրը թալանել են ու որոնք 18 թվից էսկոմ շարունակում են թալանել։ Իսկ եթե մենք խոսում ենք թշնամիներից, գիտեք ինչ, ես հակված եմ թշնամի մանգալ մեր ներսում, մեր ներսում, ոչ թե դրսում, որովհետև եթե ես նույնիսկ ընտանիքի օրինակով բերեմ, եթե մի ընտանիքում ընտանիքի ղեկավարը տեղն է, երբեք հարևանի կինը շատ կենցաղային լեզվով չի կարող գալ այդ ամուսնու կնոջը տանել հետը Ֆրանսիայի հրապարակում ստրիպտիզ պարելու։ Այսինքն, եթե երկրի ղեկավարությունը իր տեղում է գտնվում, իհարկե ամբողջ աշխարհում կան արտաքին թշնամիներ, կան գեոպոլիտիկ աշխարհակաղակական հետաքրքրություններ եւ այլն եւ այլն, եւ կարելի է ժամանակին ինտեգրվել այդ աշխարհակաղակական հետաքրքրությունների մեջ մեր հետաքրքրությունը պահելով։ Ես երբեւե ես համագործակցության կողմ եմ եղել, բայց համագործակցության հավասար պայմաններում, ոչ թե ստրկական պայմաններում։ Իսկ ստրկական պայմանների մեջ մենք ենք մեզ դնում մեր տգիտությամբ, գեղացի համբոյի տեսքով, պանրի տոպրակներով ու ընդհանրապես ոչ թե լեզու չիմանալով, այսինքն հայերենից լավ լեզու չկա, համենայն դեպս միտքը արտահայտելու չի կարելի, մենք ենք մեզ դնում ծիծաղելի դրության մեջ։ Եթե դուք ուզում եք ինձ, հասկանում եմ տված հարցը, Ռուսաստան եւ Արևմուտք, գիտեք ինչ, մինչեւ Ռուսաստան եւ Արևմուտքի անցնել էլ եմ ասում եւ չեմ սխալվի, որովհետեւ երևի նժդեհի բարերն ա, որ մենք մեր ներքին թշնամու դեմ պետք ա պայքարենք, մենք ենք մատուցել։ Գիտեք ինչ, հիմա ինչքան էլ Արևմուտքից ստիպեն, հա, ենթադրենք ինձ, կամ Ռուսաստանից ենթադրենք ստիպեն, որ այս քայլը պետք է անել, եթե այդ քայլը չի բխում ձեր անձնական շայս, տեսեք, անձնականի մեջ եմ դնում, որևէ մեկը չի անի այդ քայլը, այսինքն սա շոու ծրագիրը, որովհետև նույն մարդու հարցին եմ, եթե մենք հիմա խոսում ենք, ասում ենք, հիմա Ռուսաստանի տակ են մտել, Ռուսաստանի տակ մտցրել են Ֆրանսիայի հրապարակում կանանձները, որ ինչ ունենք, չունենք, վաճառեցին, գույք պարտքի դիմաց, հիմա այսօր Ֆրանսիայի հրապարակում ինչի մեկը թուղթը չի առնում, ասի, ես Լևոն Քոչարյանն եմ, հրապարակում եմ, գույք պարտքի դիմաց, ոնց մենք նվիրեցինք ամբողջ Հայաստանը, ու մենք այսօր բնականաբար կախման մեջ ենք ընկել, բնականաբար, եւ ընդհանրապես աշխարհում մենակ գերտերություններն են անկախ, մնացածը կարողանում են ճիշտ հարթության վրա համագործակցել։ Գիտեք, անցել է այն ժամանակը, որ մի շիշ կանյակով գնում են հարցերում, հա, այլ իրականում անցել է, որովհետև թե Մոսկվաները, թե Ադրբեջանները, բոլորը իրանց գումարը դրեցին իրանց ազգի կրթության մեջ, որպիսի կրթեսեր, բանակաշինության, բանակաշինության մեջ, հիմա ինչքան էլ մենք մեզ ճղենք, այս նոր իշխանությունները, սրանց մասին ընդհանրապես չեմ ուզում նույնիսկ խոսամ, իրականում չեմ ուզում խոսամ, ոչ թե վախեմ, այլ չեմ ուզում խոսամ, այս նույն բանակաքանդությունը որտեղից է սկսվել, սիրելիներս, սա չէր կարա 4 տարվա մեջ գար, 18 թվին կլուբնիկ ուտածնելով բանակը քանդեր, քանդվածն են քանդում, եթե մի բա, հիմա դե գնացեք չինական պատը սկսեք քանդել, քանդեք, դե տենամ կարում եք քանդեք, եթե մենք ունենայինք ամուր բանակ չթալանված, չգողացած, այս Ֆրանսիայի հրապարակի դիմագծերը եւ պատկերը երևում էր բանակում, բանակում, երբ որ ոչինչ չկար, եւ ազգային ժողովը այսօրվա իշխանությունների պատկերը, ես գտնում եմ, որ իրանք երեքով կարան ժողովրդի դեմ վերկանան, միտինգ անեն։ Փորձենք մեկ ուրիշ զանգ ընդունել, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, խոսեք մեզ հետ, հեռախոսով խոսեք մեզ հետ, խնդրում եմ, ես ստիպված եմ անջատել, այլ զանգի պատասխանեք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ, մերություն տիկի Մարի, բարևում են ձեզի, ձեր հույրի, շնորհակալ եմ, այո, բարևում են ձեզի, և լսում ենք ձեզ, այո, խնդրում եմ ձեր հույրին ասեք, որ ես քան չվատապանի ես կառավարությանը կամ ուրիշներին, անվերջ թալան հոգնանք արդեն, պիտի մի բան խոսա, եթե ճիշտ ասում, հետա Ֆրանսիայի հրապարակում սկսի
խոսալ եւ ժողովրդին ճիշտ ուղղությամբ տանի եւ ասի ես էլ ուզում եմ կամ այս կառավարության մեծ ծեզի կառավարին եւ որ ճանապարհով պիտի հեռանանք որ Հայաստան ճիշտ ճանապարհի տա լավ հասկանալի հիմա ես չեք գնում դուք եթերը հրապարակում եթե 5000 հոգի մարդ է լսում հիմա նոյան տապանի ուղիղ եթերից ասում եթե դուք հոգնել եք իմ ասածից ես ավելի շատ հոգնել եմ թալանված ժողովուրդ տեսնելուց դուք չեք եկել եկեք ես ձեզ սիրով կտանեմ թալանված ժողովրդի տները կտանեմ այն մարդկանց տները գիտեք ինչ ոչ մեկին չի հետաքրքրում այսօր մենք օրեր առաջ հա Թագուհին Աջարյան շիզոֆրենիայով տարապող մարդուն արաբգիրի քնչական բաժնում գցել էին եւ դատախազությունում քաղաքի դատախազն ու Արտուր Դավթյանն է բուրըն ծափահարություններ եկեք ես ձեզ տանեմ դուք թալանի մասին լսելուց հոգնել եք ես էլ եմ հոգնել բայց եթե ասող կա զանգ կախող չկա ես չունեմ այդ ռեսուրսները ես ոչ երկրի դատախազ եմ ոչ հակակոռուպցիոն կոմիտեի վեր ոչ էլ ԱԱՑ-ի պետ եմ ես չեմ կարող այդ մարդկանց բերեմ քրեական պատասխանատվության եթե ձեզ թվում է ես հայկ ու բելի պես net աղեղս պիառնեմ գնա Ֆրանսիա հրապարակում netով կամ դառնամ չգիտեմ Ռոբին Հուդը դառնամ։ Հիմա դուք ասում եք թալան։ Գնա։ Ես չեմ ուզում, ինձ պաշտոն պետք չի, հարգելիս։ Ես կխոսամ, դուք եկեք իմ խոսացածը, եթե իմ խոսացածը բոլորը թվերով ներկայացված է։ Ձեզ ներկայացնեմ, եկեք Ֆրանսիա հրապարակում ինչ արեք։ Հեղափոխությունով իշխանություն չի փոխվի։ Իսկ այնտեղ դες թույլ կտան, որ դուք խոսեք։ Ես ես որ գնամ այնտեղ ինձ երկու կողմից, եթե ես գնամ ազգային ժողով, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները ձվերով կխեղտեն, ձվերով, պամիդորով, net աղեղով, լավագույն դեպքում, եթե քարով չխփեն, եթե գա Ֆրանսիայի հրաապարակ, ստեղ ես չգիտեմ, կարողա բան նոր երկ գրեն երկիշները ին վերաբերալ։ Ուր գնամ։ Սա որ այս մարտը ասում է գնացեք Ֆրանսիայի հրաապարակ։ Ես հենա այս սեղանը ինձ համար հրաապարակ է։ Ես անում եմ իմ գործը՝ ի տարբերություն ձեզ, նորից եմ ասում, ես ամբողջ փաստաթղթերը բերվելա, սա քրտինքի ու արյան գնով, տարբեր իրավապահ համակարգերից մարդկանց վերաբերալա եւ հենց հիմա ժամը 12-ին հարգելիս գնում եմ Էջմիածին, 7-րդ տարին է քննվում է մի գործ։ Հովանես Երիցյանի վերաբերալ նախկին քաղաքացիի վարչության պետի, որ մենակ 1.470.000 դոլարի տոկոս էր վերցրել եւ մարդկանց տնավեր սարքել։ Բայց մարդը, ես մենակ չեմ հոգնել էս թալանից։ Իսկ դու հարցրա Գայանե Թումասյանին, ով որ 7 տարի է հետս դատարաններում պատտվում է, ինքը չի հոգնել այդ թալանից։ Ձեզ հեշտ ասել, որ դուք հոգնել եք թալանի մասին լսելուց։ Եթե փող չկա, բանակը ինչով ենք սարքելու։ Այն բոթասը, որ տալիս են, այդ բոթասը մենակ մեզ երակրելու համար էր։ Բա բանակը ինչու՞, մինչև այդ թալանածը չդնեն աուկցիոն, այ դուք էլ գաք Սփյուռքից ձեր արդար աշխատած գումարով առնեք, այդ գումարն է գնա ուղիղ բանակին։ Մենք չենք կարողանալու շատ հեշտ է տենց ասել։ Գիտեք ինչ, հետո ժողովրդի ամբողի մեջ կա տարբերություն։ Այ մարդիկ սիրում են լսել այն Օստապ Բենդերի ելույթը Մոսկվա Վասյուկի, որ ասեմ, այ մենք կգանք իշխանության մեղրի գետեր, Սեն Սիմոնը չեմ, ես Մարինա Պողոսյանն եմ ի վերջո, եւ նման հիմար խոստումներ չեմ տա։ Ես էլ եմ ասում, պետքա հիմա լինի պատժելույություն, պատժելույություն բոլորին։ Այսօր պետքա հրամանատարների մեծ մասը լինեին դատված։ Այսօր պետքա Ֆրանսիա հրաապարակի այդ ցույցը լիներ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում Պրագուլկայի ժամանակ։ Սրանք էլ պետք է վաղուց հրաժարական տային, չկա տենց իշխանություն, որը պատերազմ է պարտվել, որը երկրի կեսը նվիրաբերել է, որ այսօր մնա ինքը իշխանության գլուխ։ Ծառը պատուղներով են գնահատում, տեսանք էլ այս ծառի պատուղները։ Տիկին Պողոսյան, մենք անցած անգամ խոսեցինք մի գործի մասին Արաբգիրի դատախազի հետ էր կապված։ Ես արդեն հեռախոսազանգեր չեմ կարող ընդունել, քանի որ մեր հեռուստատեսի դողմ է։ Ուզում եք վերջինն էլ ընդունեք չնեղանաները։ Ես խնդրեմ շատ կարճ։ Խնդրում եմ շատ կարճ, մեր ժամանակը քիչ է, լսում ենք ձեզ։ Ես ուզում եմ Սփյուռքի հետ շփվել։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես ոչ թե հարց եմ ուզում տամ, ուղղակի մի բան ասեմ։ Ովքեր են սովորում իրավաբանություն եւ հետո դառնում աշխատողներ, քննչականի, դատախազային եւ այլն։ Տեսեք, 10-20 տարի իրավաբանական ավարտածներ այդ տղաներն ու աղջիկները ում երեխեքն են, ինչ ձևով են ավարտել։ Քավոր, սանիկ, ընկեր, ընկերուհի, բարեկամ։ Հա, ճիշտ եք ասում, շատ ճիշտ եք ասում։ Հարգելի, կներեք մի բան ասեմ։ Քավորին
Ճիշտ եք ասում, մի բան ասեմ, օրինակ շատ հետաքրքիր է։ Այսօր Սերժ Սարգսյանը կանել ասում է, ես իրավապաշտպան եմ, ես մարդու իրավունքների կրող եմ։ Բաքու Շահինյան Վարամը, որ ՀԿՑ-ի պետ էր, որ բոլորի ճակատագրերի հետ խաղաց, իր տղան այսօր քաղաքի քնչականի պետի տեղակալն է, այս էլ էս կնոջ ասացի խոսքերի իրապացույց։ Միաթելը նայեք էլի ովքեր են։ Նարեկ Շահինյան, ասենք ինքը այսօր քաղաքի քնչականի պետի տեղակալանա, այսինքն մենք դուրս ա գալիս, որ մեր մոտ սերնդ է սերունդ։ Դուք ո՞ւմ եք պայքարում, այո։ Ես դեմ չեմ պայքարում, հարգելի ես։ Ես ուզում եմ, որ մենք ի վերջո սովորենք ոչ թե դեմը լալ կողմը լալով, այլ մենք հանուն պայքարենք նրա համար, որ մենք կարողանանք նորմալ երկիր ունենանք։ Մեզ պետք է դրա համար պայքարել լավ բան, թե չէ մենք հիմա սկսել ենք անունների դեմ, սրանք արդեն 100 տարվա մեռելներ են, նախկիններն են, ներկաներն են, սրանց դեմ պայքարելու չկա։ Տիկին Պողոսյան, մենք 2 րոպե ժամանակ ունենք, ինձ հուշում են, զանգերը շատ են, ես ներողություն եմ խնդրում, բայց արդեն չենք կարող վերցնել եւ ֆիզիկապես պատասխանել։ Գուցե մենք 1 օր առանձին հաղորդում կկազմակերպենք եւ հաղորդման սկզբից խոստանում ենք, դուք զանգարեք եւ հարցերը, որ մի օր լինի, որովհետեւ այն մարդիկ, որ մեսենջերով գրում են Նիկոլից փողվեցիր, Քոչարյանից, այ դու դիմակդ պատրեցիր, 1000 դիմակ ունես, չէ, ես ի դեպ միշտ նույն դեմքով եմ, մազերիս գույնն է 1-1 փոխվում կամ մեյքափս, մեկ է մատերիս գույնը։ Ես դիմակ չունեմ, իմ դիմակը ես եմ, իմ ազգանունն է, եւ ես կուզենամ ինձ զանգեն մարդիկ, ով որ ասում են, որ ես ասենք Քոչարյանից փող եմ վերցրել, ու ինձ հետաքրքիր է, Քոչարյան առնվազն դիլնի ամենավերջի մազոխիստը, որ իրան այսքան բան ասած մարդուն փող տա, կամ Նիկոլ Փաշինյանի կողմն են, որտեղ ասում են Ֆրանսիա հրապարակից։ Եսի մեջ դեմ այնքան քրեական գործ ինչքան ինձ վրա հարուցել Նիկոլ Փաշինյանի օրոք, այսօր 5 հատ քրեական գործ կա, երբևէ չի հարուցել։ Ես կուզենամ այդ մարդիկ զանգեն, միգուցե իրancs մոտ թյուր կարծիք է այդ ամեն ինչի մասին։ Ինձ պետք չեն այն մարդիկ զանգեն, ով որ հասկանում են իր ուղությունը։ Ես իրականում եւ ավելին, ես խնդրեմ ձեզ այսպես բանավեճի ֆորմատ անենք, այդ մարդիկ, որ մտածում են, որ ինչ որ մեկից փող ենք վերցնում, թող նստեն դիմացը։ Հերուստա կամուրջ անենք, մի հատ հասկանանք ինչա, սրանով իրանք շեղում են ժողովրդին։ Ես իրականում զարմանում եմ, որ սրանով իրանք շեղում են։ Ես մեկնաբանությունները մեկ-մեկ շատ անգամ չեմ նայում մեկնաբանությունը, նայում, ասենք մարդիկ կարան քննարկեն ոչ թե քո ասածը, այլ անընդմեջ քեզ կապեն տարբեր ուժեր հետ։ Գիտեք ինչա, սա մեր, մի բան ասեմ, սա մեր ժողովրդական մտածելակերպն է։ Ասենք մեր երկրում անմարդ կնիկը կամ մեկի սիրածնա, կամ մի քանիսի, կամ մեկի կնիկնա, չէ՞, ընդհանրապես։ Հիմա մեր մոտ սենց է, եթե մարդը որևէ կուսակցության չի հարում, ինքը չի կարող լինի անկախ, ինքը պարտադիր մի կուսակցության հետ ամուսնացած լինի, մյուսի հետ է ֆլիրտանի, չկա տենց բան։ Մենք այսօր այսքանով ավարտեցինք եւ խոստանում ենք ձեզ, որ մենք հաղորդում առանձին կնեն, իրենք հարց պատասխանի։ Մնացեք մեզ հետ, լավ մնացեք ժողովուրդ ջան։